Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի հունվարի 17-ին գումարված արտահերթ նիստի օրակարգում քննարկման էր դրված ընդամենը մեկ հարց՝ սահմանադրության նախագիծը հանրաքվեի դնելու վերաբերյալ։ Նախքան ելույթներին անցնելը Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ նախագահի ներկայացուցիչ Արարատ Դանիլյանն անդրադարձավ նախագծի շուրջ ներկայացված առաջարկությունների վիճակագրությանը։ Սահմանադրության նախագծի վերաբերյալ ներկայացվել են 184 առաջարկություններ, որոնցից 19 բովանդակային առումով կրկնող առաջարկություններ են։ Ներկայացված առաջարկություններից ընդունվել են 30-ը, որից 17-ը ամբողջությամբ, իսկ 13-ը մասնակի։ Չի ընդունվել 154 առաջարկություն, որոնցից 13-ը Սահմանադրության հայեցակարգային սկզբունքներին չհամապատասխանելու պատճառով, իսկ 25-ը փոխկապակցված առաջարկություններ են, որոնց մերժումը պայմանավորված է հիմնական առաջարկության հետ չհամաձայնվելը։ Սահմանադրության նախագծի շուրջ իրենց տեսակետներն ու մտահոգություններն արտահայտեցին ազգային ժողովի խմբակցությունների ղեկավարներ ու падգամավորներ։ Ըստ Վերածնունդ խմբակցության ղեկավար Հայկ Խանոմյանի, սահմանադրության առկա նախագծով սահմանափակվում է խորհրդարանի դերակատարությունը։ Այս նախագծի ընդունման դեպքում ազգային ժողովը որպես իշխանության թև ընդհանրապես կորցնելու է իր հեղինակությունը, դեմ քվեարկելով այս նախագծին մենք հնարավորություն կտանք, որպեսզի իշխանությունների տարանջատման սկզբունքը գործի ոչ միայն թղթի վրա, այլ իրականության մեջ։ Մինչդեռ այդ կարծիքին չէ ժողովրդավարություն խմբակցության ղեկավար Վարդգես Բաղարյանը։ Ուշադիր կարդալով նախագծի 5-րդ գլուխը կտեսնենք, թե ինչպիսի հակակշռող լիազորություններով է օժտված լինելու ազգային ժողովը։ Բացի այդ, այո, գտնում եմ, որ հիմնական պատասխանատվությունը պետք է կրի մեկ անձ, հակառակ դեպքում կոլեկտիվ պատասխանատվությունը կարող է հանգեցնել նաև անպատասխանատվության։ ՀՅԴ խմբակցության ղեկավարի կարծիքով սահմանադրության նախագիծը չի համապատասխանում մեր երկրում առկա հրամայականներին եւ գտնում է, որ ազգային հարցերի վերջնական լուծման համար Արցախն ու Հայաստանի Հանրապետությունը պետք է լինեն նույնօրինակ դաշտում։ Սահմանադրության թե հայեցակարգի, թե նախագծի վերաբերյալ Դաշնակցությունը հրապարակավ ներկայացրել է իր տեսակետները, հույս ունենալով ներազդելու ընթացող գործընթացներին։ ՀՅԴ համոզմամբ կառավարման համակարգի փոփոխությունները պետք է գործեն ի նպաստ իրավական, ժողովրդավարական, ինքնիշխան միջազգային ճանաչման գործին աջակցող ուժերի եւ միջազգային կառույցների համար։ ՀՅԴ Դաշնակցության Արցախի կառույցն այդպես էլ չհաջողվեց սեփական համոզմունքներն ու ընկալումները դարձնել ինչպես մասնագիտական հանձնաժողովի, այնպես էլ քաղաքական գործընկեր կուսակցությունների դիրքորոշում։ Ընկալելով ստեղծված իրավիճակը եւ գիտակցելով երկրի ապագայի հանդեպ մեր պատասխանատվությունը, Դաշնակցություն խմբակցությունը ներկայացված սահմանադրության նախագծին քվեարկելու է դեմ։ Մեր երկրում հասունացել է ինստիտուցիոնալ փոփոխություններ իրականացնելու եւ կառավարման նորովի մոդելի անցման անհրաժեշտությունը, համոզված է Հայրենիք խմբակցության ղեկավար Արթուր Թովմասյանը։ ԼՂՀ-ում առաջկա սահմանադրական փոփոխությունները ենթադրում է ուժեղացված եւ կենտրոնաձիգ նախագահական կառավարման եւ օրենսդիր մարմինի դերի բարձրացման նորովի մոդել, որը կնպաստի երկրի պաշտպանունակության եւ անվտանգության մակարդակի շարունակական բարձրացմանը ու կառավարման պետական համակարգի օպտիմալացմանը։ Այն դրական ազդեցություն կունենա ԼՂ պետական սահմանների տարածքային ամբողջականության վերականգնման, միջազգային հանրության կողմից ԼՂ անկախ պետականության ճանաչման եւ երկրի սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Հունվարի 17-ի արտահերթ նիստն ամփոփեց սահմանադրական բարեփոխումների շուրջ քննարկումները եւ քվեարկության դրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության նախագիծը հանրաքվեի դնելու մասին օրենքը։ 20 կողմ, 7 դեմ, 1 ձեռնպատ ձայների հարաբերակցությամբ օրենքն ընդունվեց։ Նախագծին կողմ են քվեարկել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդարանի Հայրենիք եւ ժողովրդավարություն խմբակցությունները, դեմ են քվեարկել Դաշնակցություն եւ Վերածնունդ խմբակցությունները։ Շարժում 88 խմբակցության ղեկավար Էդուարդ Աղաբեկյանը հայտարարել է, որ չի կարող կողմ քվեարկել եւ ձեռնպահ է մնացել։ Մենք բոլորս էլ մի բանում ենք շահագրգռված, որպեսզի մեր երկիրը ունենա ավելի լավ սահմանադրություն, որովհետեւ մենք արդեն որոշակի ավանդույթներ ունենք սահմանադրական հարցի հետ կապված եւ այս հասունությունը պետք է երևա 2017 թվականին սահմանադրություն ընդունելիս։ Պետք է մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացի տեսնի իր շահերն ու հնարավորությունները եւ որևէ առանձնացված, քաղաքականացված կամ ավելորդ քաղաքականացված իմաստ չկա եւ չի կարող լինել։